Քաղաքային բնության իրական ռիթմերի համադրությամբ արվեստի գործողություն Կապանի համայնքապետարանին Կից այգում։ Մարզկենտրոնում մեկնարկած միջազգային երաժշտական փառատոնի շրջանակում երաժիշտ նկարիչ Հայկ Գրիգորյանի հետ անցկացվեց բացօթյա ոչ ֆորմալ արվեստի գործողությունը, որին մասնակցելու էին եկել եղանակարչությամբ հետաքրքրվող երեխաները։ Ամեն դեպքում օգտակար է իրենց ազատ մտածելու հնարավորությունը տալիս, եթե իրենք սովորում են օրինակ նկարչություն, սովորում են կանոններով եւ այլն եւ այլն, միանգամ փորձեն առանց կանոնների սահմաններից դուրս ուղղակի ներքը քնց լցնեն, օգտակար է հաստատ։ Եթե ինչ որ մի տոկոսը ստեղից ինչ որ մի բան քաղի, արդեն անիմաստ չենք աշխատել։ 20-րդ դարի երկրորդ կեսին Ջեքսոն Պոլակի ստեղծած կաթիլային տեխնիկայով նկարելը գուցե նորություն չէ արվեստագետների շրջանում, բայց կապանցի փոքրիկների համար տպավորիչ էր։ Ներկոտված շորերին ամեն անգամ նայելիս նրանք դեռ երկար կհիշեն բացօթյա այդ դասը։ Պերֆորմանս է ինքը, արվեստի գործողություն, բացօթյա, որը այսպես ներքինի վրա է աշխատում իր ազդեցություններով, այսինքն միջավայրը, հիմա երաժշտություն նաև կհնչի ու երեխաները գույների հետ աշխատում են այնպես, ինչպես ներսից կգա, հա, այսպես սպոնտան նկարչություն է Ջեքսոն Պոլակի ոճով, որը մի քանի անգամ Հայկը այդպես արել է տարբեր տարիքի երեխաների հետ ու հաջողված է եղել, կարծում եմ այս անգամ եւս կհաջողենք։ Բնականաբար, որովհետև այս հրաշք աշխարում ենք, Սյունիք աշխարում ենք, չի կարող ազդեցությունները էլ ուրիշ չլինել։ Փառատոնի շրջանակում 10 օր շարունակ կապանցի արվեստասեր պատանիները կարող են դաշնամուրի, թավջութակի, վոկալի եւ մի շարք այլ ուղղություններով բացված աշխատարանների մասնակիցը դառնալ։ Այդ կար ժամանակահատվածում միջազգային ճանաչում ունեցող արվեստագետները կփորձեն նոր հմտություններ փոխանցել նրանց, ցանոթացնել ժամանակակից արվեստի զարգացման աշխարհի միտումներին։ Շատ կարևոր իրենց ներկայությունը, միջազգային արտիստների ներկայությունը հենց փառատոնի շրջանակներում, որովհետև այլ փորձ է, այլ հմտություններ են, այլ դպրոցներ են, ու բնականաբար զարգանում է ոլորտը եւ չի կարող դա մեր արտիստների այսպես աշխարհայացքից դուրս մնալ։ Դրա համար իրենք այստեղ ներկա են, որպեսզի մասնակիցների նոր հմտություններ, նոր կարողություններ փոխանցել։ Իրենք ոչ միայն տեխնիկայի վրա են աշխատում, այլ նաեւ աշխատում են երեխաների հետ նոր ստեղծագործություններ այսպես իմի բերել, որ այս օրերի ընթացքում իրենք միասին համատեղ հանդես գան։ Ջազ սիրող, ժամանակակից երգարվեստը նախընտրող երիտասարդների համար էլ ճանաչված շեփորահար Տիգրան Սուչյանն է փորձում նոր հորիզոններ բացել։ Փորձառու մասնագետների հետ շփման հնարավորություն մարզի երիտասարդները քիչ ունեն, բայց չի բացառվում, որ դրանց շնորհիվ այստեղ թաքնված տաղանդներ բացահայտվեն։ Ամենակարևորը շփումն է, որ երիտասարդները իրար հետ պետք է փորձեք բերեն, նախ շփվեն ավելի փորձառու երաժիշտների հետ, ուսուցիչների հետ եւ ապա նաեւ շփվեն իրար հետ, այսինքն Երևանի եւ Հայաստանի տարբեր մարզերի երեխաներ, որոնք ուզում են երաժշտությունով զբաղվել, իրանք իրար հետ պետք է շփվեն եւ իրար օգնելով պետք է զարգանան, զարգացնեն իրենց հմտությունները։ Անձերված եզակի հնարավորությունից երաժշտասեր կապանցիները ոգևորությամբ են օգտվում։ Ասում են, գուցե եւ սրանից հետո որոշեն ջազը զարգացնել Կապանում։ Տիգրան Սուչյանի հետ շփվելը մեզ նման հնարավորություն, դա բացառիկ հնարավորություն էր, միշտ չէ որ կարելի է շփվել, գործ ունենալ, իրար հետ վարպետաց դասեր անցկացնել, կարծում եմ մեծ հնարավորություն է բոլորի համար, նման ավանդ Կապանում նմանատիպ երաժշտություն հնչելու, զարգացնելու մեծ հնարավորություն, մեծ ուրախությամբ ենք մասնակցում փորձերին, շատ ուրախ ենք եւ կարծում եմ կարևոր է ոչ միայն փոքր տարիքի երեխաների համար, այլ նաև մեծահասակների համար ունկնդրել եւ լինել այս երաժշտության մեջ։ Կապանյան մշակութասեր հասարակությունն իսկապես այս օրերին շնչում է արվեստի ոգով։ Բարձրակարգ դասական երաժշտություն, ցուցադրություններ, պարպետաց դասեր։ Կազմակերպիչները համոզված են, դրանց ազդեցությունը դեռ երկար կպահպանվի։